Մոսկվայում ձերբակալված Սուադաբասովի շուրջ աղմուկը սկսվեց այս տեսանյութից։ Ադրբեջանական լրատվամիջոցները պնդում են, թե ռուս իրավապահները ձերբակալելիս նրան ծեծել են։ Վերցրել են պաշտպանյալիս հեռախոսը, փաստաթղթերը, ծեծել են, անօրինականություն է։ Ռուսական կողմը պարզաբանեց, ադրբեջանցին դիմադրել է, իրենք միջոցներ են ձեռնարկել։ Ադրբեջանցի բլոգեր, լրագրող, զբոսաշրջային գործակալ, գործարար և այլ մասնակցություններով ներկայացող Աբասովը մեղադրվում է անօրինական կերպով Ռուսաստանի տարածքը մտնելու մեջ։ Ամիսներ առաջ նրան վտարել էին Ռուսաստանից ազգամիջյան թշնամանք հայտարարելու համար։ Աբասովը փորձել էր հայերի ներքաշել ադրբեջանցիների և չեչենների կոնֆլիկտի մեջ։ Մոսկվայի կենտրոնում փետրվարին ադրբեջանցիների և չեչենների միջև զանգվածային ծեսկրտուքի ժամանակ կրակոցներ էին հնչել։ Աբասովը տարածել էր մի հայ երիտասարդի անձնագրի լուսանկար և պնդել, թե նա է հրահրել ծեսկրտուքը։ Հայ երիտասարդը տեսահողեր տարածեց և ժխտեց այս մեղադրանքը։ Ոչ մի բանի մեջ ես կապ չունեմ, ոչ մեկին երես ես չեմ բրդել։ Էսի սաղ հայերը թող իմանան, որ սարկած է։ Աբասովի մասին կարծիքները խիստ հակասական են Ադրբեջանում և այդ երկրից դուրս ապրող ադրբեջանցիների շրջանում։ Ազգայնականները պաշտպանում են նրան, ուրիշները բացահայտում են նրա ֆինանսական խարդախությունները։ Մոսկվան Աբասովին 5 օրից կարտահանձնի Բաքվին։ Կարնիկ Դավթյան, ժամը լրատվական։